տեսանքը գերիչ տարավ, հտավ ասպասելի, սաղին մորդեց. Կարձակվենք թուրթի վրա գիշերը, և այս գիշերները համար կդարձրենք իրական դժող. Վայ նրան, ով արժանացավ հայի ծածուկին. Հիմա ինձ ասեք, երբ եք հարձակվում արջուտի վրա? Այսօրվա պես գիշեր է, սպարապետ։ Չէ, այդ ժամին մեզ արդեն սպասում են։ Երբ։ Լուսադեմին։ Առաջ! Սպարապետ! Ձեր կենքին էլ վտանգ չի սպառնում, շատ պինդ մարդ եք, Սիմոնյանն է ասում։ Սիմոնյանն ով է։ Ձեզ բուժող բժիշկը, զրուսել եք հետը, չեք հիշում։ Չեմ հիշում։ Ես հիմա, որտեղ եմ? Հիվանդանոցում։ Հասկանում եմ, որ հիվանդանոցում եմ, աղջիկ ջան, բայց որտեղ? Երևանում։ Այո, Երևանում եք, քաղաքային հիվանդանոցում։ Դուք արյուն շատ եք կորցրել, երկու օր անգիտակից էիք, փառք Աստծո փամփուշտը հանեցին։ Միայն երկու ողը ջարդվել, պետք է անշարժ մնաք։ Մի շաբաթից ձեզ դուրս կգրեմ, բայց մի ամսի չափով ակտիվ գործողությունները հակացուցված են Սիմոնյանի կարգադրությունն է։ Կռիվն ինչ եղավ։ Նժդեհի ղեկավարած կռիվ, ոնց պետք է լինել։ Պողոսն ասում է, ոչ մի թուրք ողջ չմնաց, ոչ մեկը։ Իսկ ամերոնցից։ Երեք օրվա մեջ երկու զոհ միայն։ Աստորեն, առաջ օրվանից հետո զոհ չունենք, իսկ ուր է Պողոսը։ Պողոսը երկու օր ձեր կողքից չհեռացավ, համոզվեց, որ լավ եք, ու նոր միայն մեկնեց։ Լավ բան ես ասում, անունդ ինչ է։ Գոհար։ Որտեղից ես։ Զանգեզուրից։ Գոհար Մելիք Դադայան, աղծախող Պողոսի աղջիկն եմ, Մելիքներից։ Գիտեմ։ Լավ, դուք հանգստացեք, ես դուրս գամ շրջայցի։ Շուտով կգամ, ինձ կարգադրված է ձեզ անձամբ խնամել, բայց եթե կարիքս ունենաք, անմիջապես կանչեք։ Ահա։
Նժդե ապաքինվում է եւ շուտով միանալու եմ ես։ Կարսն ու Ալեքսանդրապոլը ամոթալի կերպով հանձնվեցին։ Սակայն իրավունք չունեին հանձնվելու, որովհետև մեր քաղաքական գործիչները Թիֆլիսում քամակուատոր են մաշում եւ ամենևին էլ հայրենասեր չեն։ Եվ տարապում են հայի օտարի մեջ եղբայր տեսնելու հիվանդությամբ։ Ինչ է նշանակում հայոց զորքին հրամայելը, որ թողնեն Սուր Մալուն եւ Սուր Պեչմիածինը, եւ դեռ կաթողիկոսին էլ խնդրեն, որ մայրաթորը տեղափոխի Սևանի վանք։ Կա ավելի մեծ հիմարություն եւ խայտառակություն։ Աստված երկար կյանք տա մեր վեհապարին, որն ասել է, թե հայոց զորքը չի կարողանում պաշտպանել իր սրբությունը, հապա ինքը Սուր կվերսի եւ կմեռի Սուրբ Տաճարի շեմին։ Սակայն մենք հաղթեցինք։ Թուրքերի առաջ խաղացումը կանգնեցված է։ Սարդարապատը, Ղարաքիլիսան, Բաշապարանը ազատագրված են։ Ուրա! Հարդանելում մենք հաղթեցինք բրիտան-ավստրալական դեսանտին ջախջախած Վեի Փաշային ու իր ասկերներին, որովհետև սա պարզապես կռիվ չէ, սա ազգային ազատագրական պատերազմ է, համաժողովրդական կռիվ, ու փառք մեզ ղեկավարողներին, Դրույին, Փիրումյանին, Անդրանիկին, Նժդեին, ու փարք հայազգին ու նրա ոտքի ելած արյուն ծավակներին։ Ուրա! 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 Արազապիտ ծնացեն կեր, են արազինը մենք մատաղ, Ուտբան տերում տանջված ընկեր, Սրբ տանջանքիտ մենք մատաղ։ Ուտբան տերում տանջված ընկեր, Սրբ տանջանքիտ մենք մատաղ։ Ուրա, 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 կայց դնշտեհի սուր է շողշողա։ Ուրա, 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 հեյ, երագույնը թող բախովա։ Մենք տոկունությունը կորցնելու և հանդարտվելու իրավունք չունենք, քանի դեռ թշնամու ոտքը չի կտրվել մեր Հայաստանից։ Վեհի բենվերի ցուցումով հաշտության պայմանագիր է ուզում մեզ հետ կնքել, սակայն մենք լավ գիտենք, որ դա նրանց պետք է ընդամենը շունչ քաշելու համար։ Նշեը շուտով վերադառնալու է, և մենք շարունակելու ենք մեր սրբազան պատերազմը, և թե կուզ այն տևի հավերջ, միևնույն է, մենք ենք լինելու աղտողը։ Եկել եմ ձեզ հայտնեմ, որ ղեկավարությունը հայցում է ձեր ներողամտությունը պատահած թուրիմացության կապակցությամբ։ Ոչ ոք չի ուզել ձեզ վիրավորել։ Եթե կարող եք, մոռացեք տհաճ խոսակցության մասին։ Պարզ է, Նաղեկյանն ուղարկել է ձեզ, որպեսզի հարթեք մեր հարաբերությունները։ Ինչից կարելի է ենթադրել, որ ես դեռ պետք եմ ձեր ղեկավարությանը։ Լսում ես, Հովհաննես,
Մուգաբեն դարձել է քաղաքավար եւ կիրթ։ Բայց մենք իսկապես լատ նշան է։ Ես ձեր ասած ոչ մի բան չեմ հավատում։ Բայց մենք իսկապես պատրաստ ենք լսել ձեր առաջարկությունները կապված վրացյանի նամակ գրելու հետ։ Դուք արդեն Դևեջյանի հետ քննարկել եք մանրամասները։ Կապիտան թողեք այդ ձևականություններն ամոթ է։ Դուք պատկերացնում եք, թե ինչ կարող է զգալ ինձ նման հայրենասեր մարդը, որ ինքնակամ հանձնվել է սովետական հետախուզությանը իր հայրենիքին օգտակար լինելու համար, բայց փոխարենը նրան 4 տարի խոշտանգելուց հետո դատապարտում են ապրիլի 24-ին, ապրիլի 24-ին դատապարտում են 25 տարվա ազատազրկմամբ։ Ես կարող եի հանգիստ անցնել Ամերիկա կամ Շվեյցարիա։ Եվ այդ չարեցի, հանձնվեցի սովետներին, որպեսզի կարողանամ պայքարել Արևմտյան Հայաստանն ազատագրելու համար։ Իսկ ձեր ղեկավարությունը վախեցնում է գնդակահարությամբ։ Դուք պատկերացնում եք իմ վրդովմունքը։ Պատկերացնում եմ։ Ոչ մի բան էլ չեք պատկերացնում։ Պատկերացնում եմ։ Դուք էլ Աղաքյանի նման Մոսկվայի հրանգները հելու են ազատ կատարողներ եք։ Իսկ կատարողները մտքեր չեն ունենում երբեք։ Մինչդեռ միտք ունեցողները վտանգավոր են այս երկրի համար։ Դրա համար էլ ես ու Դևիջյանը բանտում ենք։ Հավատացեք, ես միայն կուրորեն հրահանգ կատարող չեմ։ Ես էլ հայ եմ, սիրում եմ իմ հայրենիք։ Անձամբ ինքս, տեսել եք, ներկա եմ եղել Աղաքյանի մոտ ընդամենը որպես գրագիր։ Եվ անկեղծ եմ ասում, ձեր ճակատագրում ոչ մի մասնակցություն չեմ ունեցել։ Պատերազմում եղել եմ հրետանավոր։ Իսկ երբ հասկացա, որ Թուրքիայի վրա ռազմարշավ չի կազմակերպելու, դուրս եկա բանակից ու մտա հետախուզություն։ Իմ նախնիները մաքու քաղաքից են եղել։ Սուլթանի կողմից գերվել են ու զրկանքներ կրելով փախել են։ Ես էլ ձեզպես Արարատյան հայրից եմ, հայրենասեր։ Հայրենասեր։ Գիտեմ հիմիկվա հայրենասերներին։ Ձեր հայրենասերության չափաբաժինը նույնպես Մոսկվան է տալիս։ Այօրինակ դուք ամուսնացած եք։ Ամուսնացած եմ։ Քանի երեխա ունեք։ 2 որդի։ Եվ երևի թե անունները դրել եք Օլեկ, Վոլոդիա կամ նման բաներ, չէ։ Ոչ, մեծի անունը Մեսրոպ եմ դրել, փոքրինը Վահագն։ Վահագն։ Իսկ ձեր անունն ինչ է, կապիտան։ Ոչ է։ Ձեր անունը ոչ է, չէ։ Ձեր անունը Վաչագան է, հայտնի լինի ձեզ։ Ես ձեր մասին դեռ մորից եմ լսել, սպարապետ։ Վաչագան մեր կռիվը Թուրքի հետ դարավոր է և դեռ շատ երկար է տևելու, որովհետև մեր իդեալները տարբեր են։ Թուրքը միշտ ցանկացել է զավթել, գրավել Կովկասը, Բալկանները և մյուս թուրքալեզու ժողովրդների հետ միանալով նորից վերականգնել Օսմանյան կայսրությունը մեզ Թուրանի անվան տակ։ Թուրքը ստոր է, վախկոտ և մեջքի հետևից խփող։
իսկ այ որ ազնիվ է եւ զավթող չի եղի երբեք կանգնած է նրա ճանապարհին հասկացիր ծա եւ բացատրիր կովորտիներին վաճական հայերը պետք է միանան անկախ իրենց կուսակցական պատկանելությունից անկախ իրենց սոցիալական վիճակից անկախ նրանց աշխարհագրական ցակուցերի վիճակից ինչպես Սարդարաբատի օրերին եւ նորից պետք է ապրեցնեն ցակուցերի եղած մասնատված ծվեն-ծվեն եղած Հայաստանը եթե գիտակցում եք այս ամենը ուրեմն օգնեք մեզ կապվել վրացյանի հետ որպեսզի կարողանանք այդ պայքարի դրոշի ներքո ներգրավել նաև Սպյուռքի հայությանը։ Ինչով որ կարողանամ կօգնեմ։ Ուրեմն մեզ բավարար չափով թուղթ և մատիտ տվեք, որպեսի Դևիճյանի հետ կարողանանք նամակը կազմել։ Եղավ, եղավ։ Պաստորեն, ես կարող եմ զեկուցել իմ ղեկավարությանը, որ դուք պատրաստ եք վերսկսել համագործակցությունը մեզ հետ եւ աշխատել նամակի վրա։ Այո, վաճական։ Հանուն հայրենիքի փրկության ես պատրաստ եմ Աղեկյանի նմանների հետ համագործակցել։ Եղավ։ Սառույցը շարժվեց, հա։ Շարժվեց, Հովանես, բայց թե որ կողմ դեռ հայտնի չէ։ Ճիշտ ասած, չեմ կարծում, որ այս ամենը քո սիրտը շարժելու համար բեմադրված ներկայացում է։ Սովետները իսկապես հետաքրքրված են քո առաջարկներով։ Հասով, որ կարմիր Հայաստանը միայն աղեկյաններով չէ լցված։ Այլ գոյություն ունեն այսպիսի երիտասարդներ։ Այլապես, նորից պետք է տային գլխներից և ավագին, ու ամպամսկես Հայաստան աշխարհը։ Ո՞տ սուկը, հա՞։ Գիտես, Գարեգին, մի բանում ես ՄԳԲ-ի հետ համաձայն եմ։ Եթե վրացյանին ուղված մեր նամակը տպագրվի Սփյուռքի մամուլում, ամբողջ աշխարհը կիմանա, որ մենք դեռ չենք գնդակահարված, որ մենք ողջ ենք։ Իսկ դա իսկապես կոգևորի արտասահմանում ապրող մեր եղբայրներին վերսկսելու պայքարը արևմտյան Հայաստանը թուրքից ազատագրելու համար։ Եթե տեսնի նամակի տակ մեր երկուսի անունները, նա կհավատա։ Բացի այդ, դա լավ առիթ է նրա համար, ապացուցելու, որ նա կրկին զբաղված է ազգայնասեր գործունեությամբ, այն էլ այսպիսի մեծ մասշտաբներով։ Պաստորին, բացի կնոջիցս, ես ողջ աշխարհի համար մեռած եմ, ուրվական եմ։ Ի ուրախություն իմ թրի շվակից փախչող թուրքերի։ Նրանք դու չես, Գարեգին, մենք էլ ենք ուրվակը։ Եթե հավատանք սրանց ասացներին, որ կինս տեղյակ է, որ ես ողջ եմ, այս նա չգիտի, թե ես որտեղ եմ, որ երկրում եմ։ Երբեք չթողեցին, որ մի երկու տող գրեմ կամ ստանամ նրանցից։ Կանելես, բայց պիտի ասեմ, էլ դու բանտ նստեցիր, նորի իշեցիր, որ ամենից զատ նաև անսին ես։ Հովանես, գրվի թողու բոյի մեջ ինչ ամուսին, երբ զբաղվեի ընտանիքով, ոնց զբաղվեի։
ուզում էիր ասել ընտանիքներովդ։ Չէ, որ հայրենիքը սկսվում է հենց ընտանիքից։ Ջուր բերեք։ Ջուր բերեք։ Պատերազմի ժամանակ կամ զինվոր ես, կամ ամուսին։ Գոհար, Գոհար Դադայան, բարև ձեզ, Կարնիկ Ասատրյան, Եփրեմ Հակոբյան, բարև ձեզ, հաճելի է, ներեցեք անհանգստության համար, դուք, եթե չեմ սխալվում, հիվանդանոցից բացի նաև որբերի օթևանում եք աշխատում, հա, ուզում եմ ասել, մանկավարժական փորձ և սեր երեխաների հանդեպ ունեք, այո, բայց ինչի համար եք հարցնում, մենք տեղեկացանք, որ դուք կրթված և ուսյալ կին եք, և ուզում ենք ձեզ աշխատանք առաջարկել, Երևանի նոր բացվող դպրոցում. Ավակ դպրոցի բարձր դասարանցիներին պիտի հայերեն դասավանդեք։ Գիտեք, որքան սովորելու ցանկություն ունեցող կա, հաշվել չի լինի։ Հայ Միջելոց կառավարությունը խոստացել է, որ աշխատավարձը բարձր է լինելու։ Ու հիանալի ճաշարան ունենք, ուսուցիչների համար նշանակելի զեղչեր են նախատեսված։ Գառնիկ։ Շնորհակալ եմ, պարոնիկ, բայց չեմ կարող։ Չեք կարող։ Պատճառը կասեք։ Նժդեհը թույլ չի տա, որ դասավանդեմ, որբերը փողոցներում են եզդաստը, որբերին մայրը պետք, ներեցեք, ցտեսություն։ Նժդեհը, զորավար Նժդեհը, նա ձեր ինչն է։ Իմ ամուսինն է, կներեք, ցտեսություն։ Բայց Գոհար, մեր ողջույնն ու հարգանքները զորավարին։ Հստական էր, համր, շորջ չուն է հակնելու, շապիկը ստվեցի։ Դու էր մետակսը շապիկ չուն ես։ Գոհար, հայրենակարոտ մարդում ոչ միայն պետք է սիրտը տալ, այլ նաև կաշին։ Բան է պատահել։ Այսքան գիրքը ինչ եք անելու։ Որբանոցների համար եմ հավաքել, երկու ամսում։ Բարև Գոհար։ Բարև։ Բարև ձեզ։ Մայք նում ես։ Մենք դրսում կսպասենք։ Բողոս։ Այո, մեկնում եմ։ Այս անգամ երկու օր էլ չմնացիր։ Երբ պիտի խաղաղվի, չեմ ուզում էլ կռիվ գնաս, ուզում եմ կողքիս մնաս միշտ։ Ես զինվորական կյանքի մարդ եմ, Գոհար, ու սովորական մարդկային ուրախություններով չեմ կարող ապրել։ Մի ամիտ է, երբ մտածում էի, որ զինվորականի հետ կարելի է երջանիկ լինել։ Լսեցիր։ Մենք տարբեր երջանկությունների ենք ձգտում, քոնը պարզ է, իսկ ինձ համար միայն մի երջանկություն կա, տեսնել իմ երկիրը ազատագրված։ Ասես ամբողջ աշխարհը դուրս է եկել Հայաստանի դեմ, սպանում են, ոչինչ չասնում, կամ են լավագույն դեպքում անտարբեր նայում, թե ինչպես են
հին ու նոր բարբարոսները գիշատիչի պես ծվետվել անում այս ազնիվ հողը։ Ես գալիս եմ քեզ հետ։ Գարեգին, ես գալիս եմ քեզ հետ։ Մի ասա ոչ, խնդրում եմ, Գարեգին։ Սիրելիս, դու ոչ մի տեղ չես գալիս, դու մնա ու ունեցիր մեր զավակին։ Ես գնում եմ, որովհետև ուզում եմ, որ դու վայելես մայրությունն ու չվախենաս, որ քո զավակը իր սեփական հողում ճորտ կլինի ուրիշի ձեռքում։ Ես կսպասեմ քեզ, եթե անգամ չգաս։ Ծավ Ադրբեջան։ Հիմա նա ձգտում է նոր ճակատամարտի։ Այս անգամ արևելան Հայաստանը ազատագրելու համար։ Լավ, ուրեմն ձեր կարծիքով այդ վրացյանը ինքան վստահում Տեր Հարությունյանին ուզես, որ ձեր մինամակով կսկսի Սփյուռքի հայությանը համախմբել Թուրքիայի վրա հարձակվելու համար։ Վրացյանը նախկինում եղել է վարչապետ և մինչև հիմա մեծ ազդեցություն և կապեր ունի դաշնակցության շարքերում, բայց առաջին հերթին նա վստահում է ինձ։ Դրա համար էլ այդ նամակը պետք է գրված լինի ոչ միայն Նժդեհի անունից, այլ նաև իմ, առաջին հերթին, նախ եւ առաջ իմ։ Դուք ինձ ասեք, ինչ մարդ է Տեր Հարությունյանը։ Գիտեք, այսպիսի խոսքը տարիները փոխում է մարդկանց, բայց Նժդեհին դա չի վերաբերում։ Զանգեզուրում ձևավորված իր կառավարության մեջ նա է վարչապետ և ռազմական նախարար և արտաքին գործերի նախարար։ Բայց դուք էլ կայիք նրա կառավարության մեջ։ Այո, ես լուսավորության և արարտադատության նախարար էի։ Նա մեկնեց Ամերիկա իր այդ ցեղակրոն շարժումը պրոպագանդելու համար։ Ցեղական շարժում էդ ինչ բանը։ Ցեղակրոնը, ինչպես ասեմ, դա փաստորեն հայկական արիական ռասայի փառաբանումն է և երկրպագումը, ինչպես նաև շարքերում զտարինության պահպանումը, կարճ ասած ֆաշիզմը։ Ուրեմն ձեր ասելով Նժդեհին ֆաշիստ է, ֆաշիստ։ Չէ, այսինքն ես չեմ կարող պնդել այդ, բայց փաստորեն պատերազմից առաջ Նժդեհը շատ ակտիվորեն համագործակցում էր գերմանացիների հետ, հայ ռազմագերիներից։ Նժդեհը գտավ մոտ 40 մարդ, լավ վարժեցրեց և հետո այդ հայկական դիվերսիոն խումբը ուղարկեց Ղրիմ սովետական բանակի դեմ կռվելու համար։ Վոդկա, դա такая сволочь, вместо того, чтобы быть расстрелянной, повышает на меня голос в моем же кабинете. Ладно, на сегодня хватит. Абовян! Увести заключенного. На лице киярки, бойца.
Ce vor duc asațic, vor iete samadzain dem, mișnortel, vor năjdei namaca hasni vrețanin, duc căberea na echim, pace jamchetă. Deschice vor zelen tanic, axorvelu poharen, am vânas o revolvum argentină. Tezez, tvume vor hamagorțac sumec, meset, meți lavuțune canon. Ce, mi morați că ies pastoren în Camcov, e ca este, e ca puțin mai târziu, o plănuță. Bani Camcoves, ochnu. Covot coves, e chel. Bine, din anii o pas, Matri. O tine aș tu, ies drugul vâhat. Ce, ies, parza pe suzumea să lângher când apet vor. Tambovski, volk, tipi, îngher. Вести. Еще и торгуется, мать его. Овсепян, прочти, что там ты подготовил. Лесуме, Монкеш, Кентапет. Սա բացից կեզ եմ պտրում, այդ տղա ուր ես, հմ? Ժամերով ձեր եմ տալիս չկաս, նամակ կա ուղարկելու, դու մորացել ես կարկու կանոնի մասին? Չէ, չէ, Սպարապետ ջան, մորացալ չէ, կշացալ էի գյուղ, մին հոտ կաշի, թունդ երևում, թունդ, ասա, սա աշխարի ամենա թունդ դերաղնա, Հորես մի աչկալ, ես եշում, խորենած երոքի հարեղին, հարեղ կասնի մեր սարերումը. Հա, բայց ինչ արիթով ես որոշել խմել, են էլ առավոտը։ Ես խոմինակ չեմ խմելու, Սպարապետյան, հեսա ես ինչ կեպ ենք անելու խուրբանին եմ։ Քեֆ, ինչ քեֆ խորեն։ Հես ատղեր կգակյան կգիտես։ Ում ես կանչել խորեն։ Լսես, ինչ ես կեզուք ես սեղան ես կծում, քեֆ ես անում, մարդ ես կանչում, մենք դրա համար ենք ես տեղ։ Առակ հավակի սեղանը, քեֆ է կազմակերպել։ Հոր ես բարկանում, Սպարապետ ջան։ Հա, դուզյա, ես պատար կուջիր մարդ եմ կուշտաբումը, ընդամենը գրագիր եմ։ Մայց ես անտերկյանք իսկ ինչում էչը սկանում եմ էլի։ Հեսա տղերքը գիկեն, դու կու պերանովը կասես վեր դուզ է մրալ։ Ասում եմ Սպարապետ, հան, բողոս, դարդոտ, մի բան ասա, ես հրանցից գլուղ չեմ անում, դարդոտ, ատե ոսուվ, հես դարձել, Սպարապետ, Zegana, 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 zegana
դուստրը դել մայրն էլ առողջ են, բարք տիրոջը։ Բարք, բարք, բարք։ Դե Պողոս, մի կենացը դու ասա։ Ասա։ Սպարապետ, ես խմում եմ քո աղջկա կենացը։ Եվս մի հայ թագուհի ծնվեց հայ աշխարհում։ Քո ցեղի շարունակողը, Նժդեհի ցեղի, աղջկատ կենացը։ Այո, Վարդեր, Սպարապետի ցեղը շարունակողի կենացը։ Աշխարհ դուսը, Սպարապետ, աշխարհ դուս։ Մենք թող դուշմանն իմանա, որ հայոց աշխարհում միշտ նոր ծնունդ ու կևեր է լինելու։ Այո, ապրես Մարոյան, ապրես։ Այո։ Դա Շաբաթ մեր գուս մնանք չոլել Դրդահ իմալ են իմ աստուս սիրուն իմալ են իմ աստուս սիրուն հորի չի դաս բակմը անուն